Այս տարվա առաջին Ակբա բիզնես ակումբին գործարար համայնքը քննարկում է հույզերի ճարտարապետությունը, բիզնես միջավայրում վստահության կառուցման արվեստը։ Էմոցիոնալ ինտելեկտ ասվածը 4 բանի մասին է, եթե նայեք այս թերթիկին։ Ինչպես են առաջնորդները ձևավորում հուզական մթնոլորտը կազմակերպություններում, ինչ դեր ունի էմոցիոնալ ինտելեկտը կառավարման մեջ և ինչպես է վստահությունը դառնում մրցակցային առավելություն։ Ակբա բիզնես ակումբի խոսնակը Evinox ընկերության համահիմնադիր Աշոտ Սարգսյանն է, որը քննարկումների և վարժությունների միջոցով կիսվեց գիտելիքով, փորձառությամբ և գործիքներով։ Մարդիկ ունեն հույզեր, նրանք արտահայտում են այս հույզերը դրական կամ բացասական ձևով։ Ուսումնասիրել ենք ինչպես է ազդում մեր գործողությունների վրա, հատկապես ոնց է ազդում այդ բիզնեսում, ինչ տեսք ունի դա բիզնեսում։ Գործարար աշխարհում հույզերի կառավարումը առաջնորդության առանցքային հմտություն է, որից կախված է կազմակերպության ներսում հարաբերությունների և վստահության մակարդակը։ Աշխատելով արդեն 30-ից ավել մարդկանց հետ, հասկանում ես, որ շատ կարևոր է քո հույզերի կառավարումը ու եթե չկարողանաս դրանք ճիշտ կառավարել, դա մեծապես ազդելու է քո ընկերության, քո թիմի, քո հաճախորդների հետ հարաբերությունների վրա։ Ակբա բիզնես ակումբի հանդիպման ձևաչափը ինտերակտիվ է։ Սեփական հույզերը թեստային վարժությունների միջոցով գնահատելով գործարարները կազմում են ճիշտ հաղորդակցություն։ Կարևոր է հասկանալ հույզերը, կառավարել այն, թե գործընկերների հետ, թե աշխատակիցների հետ, թե անձնական կյանքում։ Բանկային համակարգում Ակբան միակն է, որը բիզնես ակումբի հիմնադրմամբ համախմբեց գործարարներին նոր մշակույթ ստեղծելու և գործընկերային հարաբերությունները զարգացնելու համար։ Ակբա բիզնես ակումբը 2013-ին Ակբա բանկի կողմից մեկնարկած Բիզնես Պարտներ նախագծի զարգացման հերթական փուլն է։ Ֆինանսական ծառայություններից բացի բանկի համար կարևոր է հավելյալ արժեք ստեղծելը և գործարարներին աջակցելը։